Ալթերթը յուրաքանչյուր տարվա ընթացքում ուշի-ուշով հետևելով բոլոր բնագավառների, այդ թվում նաև մշակույթի գործիչների կատարած աշխատանքները, տարվա ավարտին հաշվի առնելով ընթերցողների կարծիքները, ընտրում է լավագույններին։ Այդ արդիվ այսօր մեզ մոտ հյուրընկալել ենք Ռազմիկ Դավոյանին, որպեսզի հանձնենք լավագույնի պատվոգիրը։ Իրավունք թերթի կողմից 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն գրող ճանաչվելու կապակցությամբ ծննդյան 80 ամյակի և Ռեքվիեմ պոեմի անգլերեն հրատարակելու համար։ Շատ շնորհակալ եմ, Լիլի ջան, սիրելիս։ Թանկագին պարգևա, այս պատվին արժանացողը պետք է մեծ պատասխանատվություն զգա իր վրա, ապագայում ևս պատվելի գործեր անելու։ Շնորհակալ եմ։